Բարի երեկո, Ազատություն TV-ի ուղիղ եթերը լուրերի թողարկումն է շարունակում։ Վարչապետ Նիկոլ Փաշինյանն աշխատանքային այցով Ռուսաստանում է, նա մասնակցում է ԱՊՀ երկրների ղեկավարների ոչ պաշտոնական գագաթնաժողովին, բայց Սանկտ Պետերբուրգում գտնվող Ալիևի հետ հանդիպում նախատեսված չէ։ Վերջին մի քանի օրերին սա երկրորդ դեպքն է, որ հայ ու ադրբեջանցի պաշտոնյաները հնարավորություն ունեին բանակցելու, բայց չօգտագործեցին առիթից, իսկ քննարկման թեման ամենահրատապներից է 15-օր շրջափակված Արցախը։ Ի դեպ, քիչ առաջ ԱՊՀ գագաթնաժողովի բացմանը Ռուսաստանի նախագահն ասել է, ցավոք ԱՊՀ անդամ որոշ պետությունների միջև տարաձայնությունները պահպանվում են, այս պահին մեկնարկել է գագաթնաժողովի դրմ հակհատվածը։ Պաշտոնական Երևանը պատրաստ չէ ադրբեջանական ակնհայտ ճնշումների ներքո բանակցությունների գնալ։ Քաղաքագետ Տիգրան Գրիգորյանի համոզմամբ Հայաստանի արտգործնախարար Արարատ Միրզոյանի կողմից Մոսկվա կատարելիք այցի չեղարկման պատճառը հենց այդ է։ Երևանում կա անկալում, որ ոչ միայն Ադրբեջանը, այլև Ռուսաստանը փորձում են ուժային գործիքակազմով Հայաստանին որոշ լուծումներ պարտադրել։ Կարծում եմ, կա այդպես անկալում, որ օրինակ Լաչինի միջանցքում ստեղծված իրավիճակը համաձայնեցված է Բաքվի և Մոսկվայի միջև և նպատակ է հետապնդում այդում նաև Զանգեզուրի այսպես կոչված միջանցքի օրակարգում Հայաստանին զիջումներ գործել։ Այնուամենայնիվ, քաղաքագետի համոզմամբ բանակցությունների այլ ընտրանքը լարվածության մեծացումն է։ Հետևաբար ամենավատ բանակցային գործընթացն ավելի լավ է, քան իրավիճակի սերումը, հատկապես որ Բաքուն պարբերաբար ռազմական գործողությունների միջոցով փորձում է առաջ տանել իր օրակարգը։ Թեև Կրեմլը նախկինում չէր բացառել, բայց Ռուսաստանի նախագահի խոսնակ Դմիտրի Պեսկովը կիրակի հայտնեց, որ այսօր Սանկտ Պետերբուրգում մեկնարկող ԱՊՀ ոչ պաշտոնական գագաթնաժողովին Ռուսաստանի, Ադրբեջանի և Հայաստանի ղեկավարների երկկողմ հանդիպում չի կայանա։ Կայդ ռազմական գործողությունների վերսկսման հնարավորություն այս իրավիճակում։ Կարծում եմ, թե Լեռնային Ղարաբաղում և թե Հայաստան-Ադրբեջան սահմանին մոտակա ամիսների ընթացքում նմանատիպ հավանականություն կա։ Հնարավոր է, որ առաջիկա օրերին Արցախը Հայաստանին կապող միակ ճանապարհը բացվի։ Այդպիսի լավատեսական հայտարարություններին հնչել ռուս խաղաղապահների կողմից։ Տիգրան Գրիգորյանի կարծիքով Լաչինի միջանցքը կարող է բացվել միայն մի պարագայում, եթե ադրբեջանական պահանջների առնվազն մի մասը կատարվեն։ Հակառակ դեպքում դժվար է պատկերացնել, թե ինչու Ադրբեջանը պետք է գնա այդ քայլին, հատկապես որ միջազգային ճնշումները այդքան էլ ուժեղ չեն և Բաքվի վրա ազդեցություն չեն թողնում։ Քաղաքական վերլուծաբան Հակոբ Բադալյանի համոզմամբ Արցախն այսօր հայտնվել է աշխարհաքաղաքական շահերի բախման կենտրոնում, և դա է պատճառը, որ Լաչինի միջանցքը բացելու Ադրբեջանի ուղղված միջազգային հանրության կոչերին չեն հետևում կոնկրետ գործողություններ, որոնք պատասխանատվության կենթարկեն Բաքվին։ Չնայած Ադրբեջանի և Թուրքիայի հետ Ռուսաստանի սերտ համագործակցությանն ու շահերին, վերլուծաբանի համոզմամբ Լաչինի միջանցքում առաջացող խնդիրները և ընդհանրապես իրավիճակի ապակայունացումը լուրջ խնդիր է Ռուսաստանի համար։ Մոսկվան այսօր պատերազմում է Ուկրաինայում և չափազանց զգայուն է այլ ուղղությամբ տվյալ դեպքում Կովկասում նոր սպառնալիքների նկատմամբ, իսկ այս հանգամանքը կարող են օգտագործել այն երկրները, որոնք փաստացի պատերազմի մեջ են Ռուսաստանի դեմ Ուկրաինայում։ Մենք տեսնում ենք, որ այս օրերին Բրյուսելը ամենաբարձր մակարդակով հերթական էներգետիկ համաձայնությունն է կնքում Ադրբեջանի հետ և հայտարարում, որ Բաքուն վստահելի էներգետիկ գործընկեր է։ Մենք գիտենք նաև, որ Ռուսաստանն էլ Ուկրաինայի պատերազմը սկսելուց առաջ Ադրբեջանի հետ կնքել է հայտնի դաշնակցային համաձայնագիրը, որը դարձյալ իր մեջ պարունակում է էներգետիկ հարցերի կարևորագույն բլոկ։ Այսինքն օգտագործում են իրավիճակը իրենց խնդիրները լուծելու համար։ Արցախի շրջափակման 15-րդ օրն է, երեք ժողովուրդը Ստեփանակերտի վերածնունդի հրապարակում էր կյանքի ճանապարհը բացելու կոչերով։ Բայց որ Լաչինը ադրբեջանցիները կբացեն, դեռ միայն խոսակցություններ են, ոչ մի հստակություն։ 15-րդ օրն է, Արցախը բլոկադայի մեջ է։ Վերջին օրերին սպասում կար, որ այսօր դեկտեմբերի 26-ին Լաչինի միջանցքը փակած ադրբեջանցիները հեռանալու են այդտեղից, ճամփան բացվելու է։ Այդ մասին ռուս խաղապահների անցակետ հասած արցախցիներն էին լսել։ Ուրեմն ասած նա, որ ամսի 26-ին տեղի է ունենալու ղեկավարության բարձրագույն հանդիպում, որի ընթացքում վերջնականապես այս հարցը լուծվելու է և ասաց, որ ճանապարհը պետք է որ բացենք։ Վաղվա Արցախ կուսակցության ղեկավար Տիգրան Պետրոսյանի տեղեկացմամբ ռուս խաղաղապահ զորակազմի հրամանատարի տեղակալն է վստահեցրել. Ձեզ արցախցիներից չենք նեղացնելու։ Սիրուն
մարդավարի զրուցա տեղ ունեցել, ամեն ինչ հասկացվել է։ Առայժմ սակայն արցախցիները պաշարման մեջ են։ Կարմիր խաչի միջազգային կոմիտեի Լեռնային Ղարաբաղի կառույցից տեղեկացանք, որևէ նոր պայմանավորվածություն չկա ծանր հիվանդների տեղափոխման կամ մարդասիրական բեռ արցախցիներին հասցնելու վերաբերյալ։ Երեք կարմիր խաչի բեռնատարով ու միջնորդությամբ 10 տոննա դեղորայք ու սնունդեր Հայաստանից Արցախ հասել։ Բլոկադայի կես ամսում ամենօր խորանում է սննդի դեղորայքի վառելիքի ճգնաժամը։ Ես կելում էստեղ մասնալցիմ, որ իմ ժողովրդս պիտի մնան էստեղ, մուկստեղ ծնբալըք ստեղ էլ պիտի ապրինք, մեր հողնա, սա Ադրբեջանի հող չէ։ 3000-ավոր արցախցիներ վերածննդի հրապարակ էին հասել Հայաստան մի գնա զիջումների, խաղաղություն ենք ուզում, բացեք ճանապարհը բազմալեզու պաստառներով։ Իվանյանից եմ գալիս, հասել եմ ստեղ, որպեսզի մեր բողոքի ցայնը բարձրացնենք աշխարհում մեկ, որ մենք գտնվում ենք շրջափակման մեջ, հա, եւ գնալով եւ սննդապակասում եւ դեղամիջոցները եւ այս ամեն ինչը մեծ ազդեցություն է թողնում նաեւ մարդկանց հոգևոր աշխարհի վրա։ Երեք ճանապարհ ունենք հավաքվածներին դիմել Արցախի պետնախարարը, կամ դանդաղ ինտեգրվում ենք Ադրբեջանին, կամ դուրս ենք գալիս Արցախից, կամ մնում ենք ու պայքարում։ Վարդանյանն իր ընտրությունը կատարել է։ Ես ստեղ եմ, ես պայքարում եմ, ու ես դեի չեմ գնալու, ու ես չեմ ենթարկվելու Ադրբեջանի պայմաններին։ Պետնախարարը խոստացել է Արցախի անկախությանն ու հաջողությանն է ուղղելու իր գիտելիքները, կապերը, ունեցվածքը։ Լաչինի Միջանցքի շուրջ սրացումը բարդացնում է Հայաստանի և Ադրբեջանի միջև խաղաղության պայմանագրի կնքման աշխատանքները, ասում է Ռուսաստանի փոխարտ գործնախարար Միխայել Գալուզինը, հայտարարելով, թե ռուսական կողմը եռանդուն ջանքեր է գործադրում տեղում իրավիճակը կարգավորելու համար։ Մենք անկկալում ենք հայ-ադրբեջանական հարաբերությունների կարգավորման բոլոր ուղություններով համատեղ աշխատանքի շուտափույթ վերսկսում, նշել է ռուսաստանցի դիվանագետը։ Ադրբեջանի արտգործնախարարությունը հերքում է, թե Բաքուն շահագրգռված չէ տարածաշրջանում խաղաղությամբ և կայունությամբ ու խոչընդոտում է խաղաղգործընթացը, ինչպես հայտարարել է Հայաստանի արտաքին քաղաքական գերատեսչությունը։ Ադրբեջանի արտգործնախարարությունը Երևանին մեղադրում է մեջբերեմ կեղծավորության մեջ, անհիմն որակելով հայկական կողմի պնդումները, որ Բաքուն խախտում է Պրահայի և Սոչիի պայմանավորվածությունները։ Հայկական կողմը չի հրաժարվել տարածքային պահանջներից Ադրբեջանի նկատմամբ, և ինչպես երևում է Լաչինի ճանապարհի շուրջ ստեղծված իրավիճակից, շարունակում է գործողություններ իրականացնել Ադրբեջանի ինքնիշխանության դեմ, ասված է հայտարարությունում։ Ադրբեջանի ղեկավարությունը որևէ կերպ շահագրգռված չէ Հարավային Կովկասում խաղաղության հաստատմամբ, շաբաթ օրը հայտարարեց Հայաստանի արտգործնախարարությունը, վկայակոչելով նույն օրը իր Համալիևի հնչեցրած մտքերը, մասնավորապես մեջբերեմ նոր ձևավորված ադրբեջանական դեմոկրատական հանրապետությունը Երևանը նվիրեց Հայաստանին, Ադրբեջանի նախագահը նաև խոսել է ադրբեջանցիների Սյունիք վերադարձի մասին։ Ռուսաստանը մեծացնելու է Ադրբեջան մատակարարվող գազի ծավալները, ասել է Ռուսաստանի փոխվարչապետ Ալեքսանդր Նովակը։ Գազպրոմ ընկերությունը նոր պայմանագրով մինչև 2023 թվականի մարտ ամիսը Ռուսաստանն Ադրբեջանի շուրջ 1 միլիարդ խորանարդ մետր գազ կմատակարարի։ Փոխվարչապետը չի բացառել, որ առաջիկայում Ռուսաստանը կարող է մեծացնել գազի արտահանումը Թուրքիայի տարածքով։ Այս տարի ստորագրված հուշագրով Բրյուսելը ծրագրում է մինչև 2027 թվականը ադրբեջանական հարավային գազային միջանցքով տարեկան առնվազն 20 միլիարդ խորանարդ մետր գազ հասցնել Եվրամիություն։ Որոշ երկրներ հանդես են գալիս Ադրբեջանը հայկական խնդրին վերաբերող կողմնակալ հայտարարություններով, ասել է Թուրքիայի պաշտպանության նախարար Հուլուսի Աքարը։ Մենք սակայն Ղարաբաղյան հակամարտության առաքելությունը ստանձնած պետությունների և միջազգային կազմակերպությունների ձայնը չէինք լսում այն 30 տարիների ընթացքում, երբ շարունակվում էր Ղարաբաղյան հակամարտությունը, հավելել է թուրք նախարարը։
Երևան վերադառնանք, փոխնախարար Գրիգորի Մինասյանը նշանակվեց արդարադատության նախարար, գերատեսչության նախկին ղեկավար Կարեն Անդրեասյանը պաշտոնից ազատվել էր այս տարվա հոկտեմբերի սկզբին, նա այժմ բարձրագույն դատական խորհրդի նախագահն է։ Հրուսովում ռեկտորի ընտրության շուրջ կրքերը չեն մարում, նախարարի փոփոխությունը իշխանության համար անցանկալի թեկնածուի ընտրության հետ էր կապվում, հիմա էլ իրավապահներն են քվեարկությամբ զբաղվում։ Բրյուսովի անվան լեզվաբանական համալսարանում ռեկտորի ընտրություններից երկու շաբաթ անց իրավապահները քննություն են սկսել պարզելու, արդյոք ընտրությունները ուղեկցվել են խուլիգանությամբ, իսկ հոգաբարձությունների խորհրդի նիստի ժամանակ էլ կեղծիքներ են եղել։ Այսօր այս մասին հաղորդագրություն տարածած գլխավոր դատախազությունը չի մանրամասնում տեղի ունեցածը, միայն նշվում է, որ կա երկու գործ, մեկը խուլիգանության, մյուսն էլ փաստաթղթեր կեղծելու հոդվածներով, չի հաղորդում մեղադրյալների մասին։ Անկեղծ ասած, ես էլ առավոտյան պատահական մամուլից իմացա այս ամենի մասին, մեր համար էլ շատ հարցեր անհասկանալի է։ Պես քաղաքացի, որպես մարդ մի բան գիտեմ, որ սա ուղղակի հետապատման ձև է, սա մի տարբերակ է չհաստատելու ռեկտորի ընտրության արդյունքը, այլ բան անկեղծ չեմ տեսնում։ Մենք գուցե հետո ապագայում ինչ-որ բաներ կասեն, դրա շուրջ կխոսենք, բայց ես պայն ոչինչ չեմ կարող ասել։ Ռեկտորի ընտրությունները դեկտեմբերի 9-ին էին, թեկնածուները երկուսը՝ գործող ռեկտոր Կարինե Հարությունյանն ու լեզվի կոմիտեի ղեկավար Դավիթ Գյուրջինյանը, որը 4 ձայն պակաս էր ստացել։ Այժմ, ինչպես ազատությանը փոխանցեցին կրթության և գիտության նախարարությունից, ողջամիտ ժամկետում պետք է կառավարություն դիմեն Կարինե Հարությունյանի վերընտրությունը հաստատելու համար։ Վերջինս այսօր չցանկացավ մեկնաբանել իրավապահների հայտարարությունը, մինչ այս պրոռեկտոր Ցոլակ Ակոպյանը պնդում է, իրավապահները բուխ չեն եկել, որևէ մեկին չեն հարցաքննել։ Բացարձակ միջադեպ չի եղել, ընտրության արդյունքները հաշվելու հաշիշանաժույի նախագահ եղել է այսօրվա կրթության նախարարը, որն այն ժամանակ նախարարի տեղակալն էր, ինքն է եղել հաշիշանաժույի նախագահ, ինքն է ստորագրել արձանագրությունները հաշիշանաժողովի, ինքն է հրապարակել։ Ես համոզված եմ, որ այս խախտում չի հայտնաբերվելու, որովհետև ճիշտ է, դահլիճում չեմ եղել, միջանցտրում եմ եղել, ու որովհետև արտառոց բան չի եղել, ոչ մի բան այդ բան չի, արձանագրվել, ֆիքսվել, իսկ ներկայացուցիչների խորհրդյան 50%-ը դրսից են եղել։ Այնպես որ, այո, կարծում եմ միանշանակ ռեկտորն էլ պետք է պայքարի իրավունքների համար, մենք էլ բոլորս մեր համալսարանը պաշտպանելու։ Բրյուսովի համալսարանի շուրջ կրքերը թեժացան ամիսներ առաջ, երբ կառավարությունը հայտնեց իր մտադրության մասին այս հաստատությունը երկու այլ բուհերի հետ միավորելու մասին։ Գործող ռեկտորն ու իր թիմը, նաև շատ ուսանողներ իրենց բողոքի ձայնը բարձրացրեցին սրադեմ։ Ռեկտորի վերընտրվելուց օրեր անց էլ պաշտոնից ազատվեց կրթության և գիտության նախարար Վահրամ Դումանյանը։ Բրյուսովում նախարարի հրաժարականը կապեցին հենց ռեկտորի ընտրության հետ, պնդելով՝ պատճառն այն է, որ իշխանությունների համար անցանկալի թեկնածուն ընտրվեց։ Դասախոսական կազմի ուսանող պատրաստ է դուրս գալ պայքարի, պաշտպանելու իր բուհը, պաշտպանելու ոչ թե այս կամ այն անձին, որտեղ սա անձերի խնդիր չի, սա բուհի պաշտպանության հարցն է, և խորհուրդ կտամ այդ մարդկանց, եթե նպատակը դա է, իզուր մի արեք, որտեղ իզուր տեղը նոր կրքեր են բորբոքվելու, եթե դա է նպատակը, եթե այլ բան կա, թող արդեն դատախազությունը պարզի հասկանանք ինչ մասն է խոսքը։ Այժմ էլ ռուս-ուկրաինական պատերազմի մասին, Մոսկվան հաղորդում է ուկրաինական անօթաչուի նոր հարձակման մասին Էնգելսի ռմբակոծիչների բազայի վրա, Կիևը դեռ լուռ է։ Այս ընթացքում կրկին բանակցությունների հարցն է շրջանառվում, որը ամիսներ շարունակ չի հաջողվում անցկացնել։ Ռուսաստանի պաշտպանության նախարարությունը հայտարարել է Էնգելսի օդանավակայանի վրա նոր հարձակման մասին։ Ուկրաինայի սահմանից 700 կիլոմետր հեռու Սարատովի մարզի Էնգելսի ռազմավարական նշանակության օդանավակայանը մեկ ամսվա ընթացքում երկրորդ անգամ հարձակման է ենթարկվել անօթաչու թռչող սարքի միջոցով։ Պաշտոնական հաղորդագրության համաձայն 3 զինվոր է զոհվել, Ուկրաինան դեռ չի մեկնաբանել այս հարձակումը։ Ռազմական հարցերով վերլուծաբանները ռուսական կողմի հերթական ձախողում են համարում խորը թիկունքում գտնվող օդանավակայանի վրա հարձակումները։ Ռուսաստանի նախագահը մինչդեռ կրկին հայտարարել է, թե պատրաստ է բանակցել 10 ամիս տևող պատերազմին վերջ տալու համար։ Վլադիմիր Պուտինը մասնավորապես 3 կրկին ասել է, որ Ռուսաստանը պատրաստ է բանակցությունների այս գործընթացի բոլոր մասնակիցների հետ, մինչ այդ սակայն պնդելով, թե Ռուսաստանը, որ 10 ամիս ռմբակոծում է Ուկրաինա խաղաղ բնակավայրերն ու էներգետիկ ենթակառուցվածքները, ամեն ինչ ճիշտ է անում։ Ես չտեսնում եմ
действуем в правильном направлении, мы защищаем свои национальные интересы. Կարծում եմ, որ մենք գործում ենք ճիշտ ուղությամբ, մենք պաշտպանում ենք մեր ազգային շահերը, մեր քաղաքացիների, մեր ժողովրդի շահերը։ Կրկնում եմ, մենք այլ ընտրություն չունենք, քան պաշտպանել մեր քաղաքացիներին։ Այնուամենայնիվ, մենք պատրաստ ենք բանակցել այս գործընթացի բոլոր մասնակիցների հետ ինչ որ ընդունելի արդյունքների շուրջ։ Մենք չէ որ հրաժարվել ենք բանակցություններից, իրենք են հրաժարվում։ Но это их дело. Не мы же отказываемся от переговоров, а они. Ռուսաստանի անվտանգության խորհրդի փոխնախագահ Դմիտրի Մեդվեդևը ընդհակառակը կառավարական Ռոսիսկայ գազետայում հրապարակված ընդարձակ հոդվածում կտրուկ հայտարարել է, թե Մոսկվան իմաստ չի տեսնում Կիևի հետ բանակցություններում և այսպես կոչված հատուկ ռազմական օպերացիայի բոլոր նպատակները, այդ թվում Ուկրաինայի ամբողջական ապառազմականացումը, պետք է իրականացվի։ Ուկրաինայի նախագահը, ինչպես և Մեդվեդևը, չի հավատում, որ ռուսները խաղաղություն են ուզում։ Հակառակը համոզված է, ամանորի և սուրբ ծնունդի տոներին ռուսներն էլ ավելի ակտիվ են ռմբակոծելու ուկրաինական բնակավայրերը։ Залишилось кілька днів цього року. Ми маємо бути. Նոր տարուն հաշված օրեր են մնացել. Մենք հասկանում ենք, որ մեր շտամին փորձելու է այս ժամանակը մեզ համար մութ ու դժվար դարձնել. Գիտեմ, որ խավարը մեզ չի խանգարի օկուպանտներին տանել դեպի իրենց նոր պարտությունները, բայց մենք պետք է պատրաստ լինենք ցանկացած սցենարի. Խնդրում ենք լսել այս օրերի նոթային ահազանգերը. Нам проводити окупантів до нових їхніх поразок, але ми маємо бути готовими до будь-яких сценаріїв. Մինչ այդ իրավիճակը ճակատում է, ապես չի փոխվել, և ուկրաինական կողմի կանխատեսմամբ առաջիկայում էլ չի փոխվի։ Ուկրաինայի հետախուզության գլխավոր վարչության պետ Կիրիլ Բուդանովը Լիգանետին տված հարցազրույցում պնդել է, թե ռուս զինվորականներին այս օրերին չի հաջողվի ուժեղացնել հարձակումը ուկրաինական դիրքերի վրա։ Իրավիճակի հիմնարար փոփոխություն մոտ ապագայում չի սպասվում, դրա համար կան մի շարք օբյեկտիվ պատճառներ։ Ռուսաստան այժմ փակուղում է և միակ տեղը, որտեղ դեռ փորձում է հարձակվել, Բախմուտն է։ Спробувати чинити наступальні дії лишається район міста Бахмут։ Ռուսները Բուդանովի խոսքով այս ուղությամբ մեծ հաջողություններ չեն ունեցել, թեև օգոստոսից անընդհատ ասում են, որ Բախմուտը գրեթե գրաված է։ Թե ինչ է ձեռնարկելու ուկրաինական բանակը առաջիկ Կայում Բուդանովը չի ասել, միայն շեշտել է, որ 2014-ից օկուպացված Ղրիմը կազատագրվի և ուժային և դիվանագիտական ճանապարով։ Մեր զինված ստորաբաժանումները կգնան այնտեղ։ Հարցազրույցում ասել է Ուկրաինայի հետախուզության գլխավոր վարչության պետը։ Թուրքիայի նախագահը քննադատում է Արևմուտքին, Արևմուտքն Ուկրաինայում զբաղված էր սադրանքներով և այդպես էլ չկարողացավ միջնորդի դեր ստանձնել, հայտարարել է Ռեջեփ Էրդողանը։ Թուրքիայի ղեկավարի խոսքով Արևմուտքի որդեգրած դիրքորոշման պայմաններում իր երկիրն էր ստիպված միջնորդի դերը ստանձնել Կիևի և Մոսկվայի միջև։ Սրանք էին թողարկման թեմաները, զարգացումներին հետևեք այցելելով ազատություն.am, նաև սոցիալական ցանցերի մեր մյուս հարթակներ։ Լուրերի հաջորդ եթերաժամը 3:08-ին է, այդ ժամին կհանդիպենք ուղիղ եթերում։